Բա, բայց հետո մի հատ կել ենք, չէ՞, երևի։ Կարող ենք ոտով ելնենք։ Բան չի երևում։ Մենք մի հատ էլ լինել։ Սխալ բանը չենք էլ Էլ իսկան ելնել կլի։ Չէ, էսի ապեր։ Այս աստեղից էլի ենք ելնելու։ Էլի ենք ելնում։ Ու հետո էլի ենք ելնելու վերև, բայց թող գան հերթկայինը չգան, խաչ, ձեն դուք թող գան։ Խաչ։ Հով ջան, եկեք մենք ստե Հա, հələ վերև ենք ելնելու։ Չէ, ուրիշ մարդիկ չկան։ Էն դերինը տաքսի է, համ։ Հա, ջրի տաքսի։ Հա։ Չէ, ջրի չի, փողով է։ Չէ, ջրի, ջրի։ Հա, ջրի տաքսի, հա, ես իմացա ջրի։ Ջրի բան չկա։ Ջրի բան կա։ Սա աշխարհը։ 7 րոպե հետո նոր հետ է գալու։ Այ, նես приятный քամի ա։ Շատ մաքուր օդ։ Շատ սիրուն է։ Տոմսերը մոտներս է։ Դու չեքը պահի խաչ ամենավերջը, որ կամ չեն Դու մնացիր, դու ճմրտած ես մտնելու։ Մտնենք, ֆռալով ելնենք վերև։ Պետք է որ Իրանք շատ Եկա գերդաստան է լավ։ Արես ինչ ա մտածում, չի ուզում մտնի։ Արի իմ աղջիկ, Նարի գնա առաջ։ Արի, արի։ Բռնի, բռնի։ Welcome. Արա փեդը ցանկ, այ ախպեր, արա։ Արա փեդը ցանկ, արա։ Վայ, իմ աղջիկ տաք արդեն։ Չեկերը պայեք, թե չէ կաղա չթողեն իջնենք։ Ելնելուց առաջ։ Ես ինչ լավ։ Արան Եսուս, ոնց որ խաշ ուտելուց ելենք։ Նստեք, ժողովուրդ։ Այնքան քթներս կքաշենք, ես Նստեմ կողը չվախենաս։ Կանի, թե չէ ինքը վախենալու է։ Հենց էլ նստենք։ Մենք աստե ոնց էլ նստենք։ Մի բան եք տենալ։ Ապրես, ապրես։ Վայ, Ես քո ցավը տանեմ, բրա։ բոլորին հրավիրում եմ։ Ապրես։ Չէ, Դե տաքիր ասած։ Zou u misschien nog een klein stukje door kunnen schuiven? Մի քիչ, եթե տեղ կա, Չկա, չկա տեղ։ Լսի։ Էնորա քո բանն է, ակնոցներն է։ Բաբա դեն չէ։ Սա ստեյլը երևալու է։ Հոբա չելես կայնի։ Չպետք է ելնենք կայնենք, երեխեք։ Ինքը թերթում ամեն ինչ կտենա։ 185 մետր։ 100 քանի՞։ 185։ Այդքան ելնում ենք վերև։ Ինձ թվում է, չէ, ինձ թվում է գետնից։ Գետնից այդքան, էլի։ Դժվար դու ելնես վերև էդի։ Ու հեսա սկսում է թեքվել ինքը։ Նայ նա լավ։ Ամերիկայի կուզես։ Օ լա լա։ Հա։ Rotterdam, met bonkend hart als de Kaap trilt op haar ijzeren vesting. Een stad die werkt, de mouwen opstroopt als de dag begint. Proud to be, not afraid of adventure, always changing. The core of Rotterdam is to overcome challenges. Zelfbewustzijn, zelfspot, jezelf opnieuw uitvinden. Met je kubuswoningen en Centraal Station, de Erasmusbrug, de haven, de Kop van Zuid. Poort van Europa, Maasstad, een plek waar mensen naar buiten kijken. Doorleefd, geleden en opgestaan. Littekens worden sieraden vol karakter. Architecture that mends and heals. A city that resurrected. Confidently making a statement. Չերտա վախենալու։ Look at the Erasmus Bridge, centered in the Maas, gracefully as a swan, bridging the gap and uniting us in diversity. Vanuit elke hoek een andere vorm, sierlijk boven het water. Een metalen constructie als scheerlijnen uit in het donker van de Erasmusbrug als een baken van licht. Het speelt met contrast. Էս չի ասե տեղը։ Չէ, հաշկի Հեսա թափը գցելու է։ Connecting the past with the future. Դու ինչի մեջ ես։ One can see the red steel of Williamsbridge. Closer by, Hattonio, the starting point of the Holland America Line. Als je goed kijkt tussen Hotel New York en Kaatsheuvel, zie je een bruggetje waarachter bejaarde barista's bakjes puur schenken. De skyline die elk uur van kleur verandert. De gele taxi's, de groen-witte vlag boven het stadhuis. The shades of yellow, red and purple on the tulip fields nearby, and rainbow-colored flags. Witte sneakers, neon street art, de zilveren reflectie van het depot en gouden frames met kunst. Water taxis, little yellow dots dancing on the waves. The skyline we like to call Manhattan on the Maas. The large red cargo ships, the crane, Իջնում ենք we արդեն։ live together with the Holland America. Կրուիզ եկել չի կարող տեղավորվել։ For me, Ոտով, ոտով, Բայց ոտով կարելի է։ ոտով։ Այդ քֆուր բառը, հա, ասում այդ ինչ նշանակում։ Ինչն ասում։ Այդ քֆուր անում է դե։ Հա, Ռուսերեն, ռուսերեն։ հա։ Էդի բարի լույս, բարի Քֆուրը բարի է։ Հա։ Բարի ձևով քրֆուսում են, էլի։ Էս կողմ, ոչ այն կողմ։ Սիրուն, գլադի։ Հա։ Հետաքրքիր է պարկի մեջ ջուրը։ Գետը։ Ոնց որ գոլֆի դաշտ լինի։ Թեման վախենում է, դրա համար էլ չեք կարող գնաք Ճապոնիա։ Գիշերով քաղաք շատ սիրուն կլինի, չէ՞։ Հա, շատ սիրուն, հա։ Հիմա Ստեղ էլ Մենք Մոսկվայի Տելեբաշնյան ելել ենք համ գիշերով, համ ցերեկով։ Հա։ Ուղղակի իրոք տարբեր է։ Տարբեր է ցերեկը, տարբեր է գիշերը։ Հա, լրիվ գիշեր ցերեկ էլի։ Հա։ Էսի ստեղ հյուրանոց, հա։ Համ։ Հա։ Հյուրանոց, քնես էլի, քնելու հյուրանոց։ Հա, հա, կարաս վարձես, հա։ Ու մնաս։ Հեսա։ Էս սենյակը, հա։ Էսի հյուրանոցն, հա։ Որ իսենք մարդիկ գալիս են։ Ռոմանտիկա։ Հա, էլի։ Հենա, նայ, անկողինը։ Հա, այնա։ Հա, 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 դու պատկերացնում ես ստեղ որ քնես։ Հա, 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 հա։ Մարդ կարող ալի մեջը, ինչ է եղել։ Խաբար չի։ Տեսա՞ր դու ոնց է ցույց տալի, արի նայ։ Դա հիմա նայում ես չի երևում, չէ՞, նայ հիմա կամերայի մեջ։ Էսի հիվանդանոցը հեռացնում։ Այդ որ ասում ենք, այդ հիվանդանոցը։ Վերտալյոտի տեղն է, որ միակ։ Հա, հա, վերտալյոտի պլաշատը։ Մեր մոտ էլ է։ Տենց ճանաչված բան է, կլինիկա է։ Դե էստեղ։ Ես ոնց ասեմ։ Չէ, շատ հետաքրքիր, իրապես շատ, ապրեք։ Ամ ջան, բայց Ամստերդամի Ադամ Տաուերը տեսնում ես։ Հա։ Էլի ավելի հետաքրքիր։ Էլի տենց փռովի է վերը։ Հա, էսի հյուրանոցն է։ Հա։ Հա, մենք դրսից տեսել ենք։ Հա։ Կարող է սենց իջնենք։ Կարող է սենց իջնենք ներքև։ Ես ուզում եմ ռեստորանը տենալ։ Արեք սենց իջնենք, արեք։ Արեք ռեստորանը։ Պրոստը ստեղ սա արդեն զարգացված է, դրա համար ասում չեմ կարող։ Մենք չենք էլ ուզի, որ մենք չենք էլ ուզի ստեղ։ Շատ սիրուն է, շատ, շատ։ Բայց ճոճ կա, ջոգում ես, շարժ կա, շարժվում է։ Միշտ ճոճ է։ Այսինքն արագ խցում է։ Չէ, վերևին է, ռեստորանը էսի չի խմում։ Էլ ոտով իջնելու չկա։ Շո արդեն ընդեղից եկանք։ Սես կռուկը ֆրացինք, հա։ Վերևի տղեն է։ Lekker, smakelijk, smakelijk. Lekker? Ja? Եկեք, ման։ Այ, որ քանի հոգի գետան, հա։ Sorry? Het hoeft persoonlijk, want er is een pot maar bij. Kom er maar bij. Ja, maar misschien half. Սերգեյ աղբերս միտք ա տվել, գնանք Ամստերդամ։ Ոյ, հենց տենց էլ գնանք։ Գնանք։ Գնանք Ամստերդամ, նստենք Ամստերդամին, այնտեղ ավելի լավն է։ Թեմ, Թեմիկ, Թեմիկ։ Չէ, կոֆեն տունը կխմենք, ապե։ Թեմիկ։ Մեր աղջիկն ուր է։ Թեմ ջան։ Գնացինք Թեմ ջան, մեր ղեկավարի։ Շատ լավն էր, շատ, չափից դուրս հետաքրքիր էր։ Երեխեք, գիտես, որ համ ինքն է հետաքրքիր, ոնց որ ինքը ոնց որ է, համ է քաղաքն է սիրում։ Տեսա այդքան հələ քաղաքը։ Տես։ Դե տեսանք վերևից։ Հա, վերևից։ Համ տես, ես ուզում էի գային Շատ սիրուն է, շատ։ 3 անց կես, որ համ հիմա տենենք, համ որ լուսերը վառե։ Հետո այդ միջանկյալ ժամանակն էլ, որ քիչ-քիչ համտանում, շատ սիրուն է։ Ինքը փոքր Նյու Յորքի տեսք է տալու։ Ու այդ որ մաքուր լսես, հասկանաս ինչ է պատմում, այդ պատմությունն էլ է հետաքրքիր, որ ինչից հետո ոնց։ Եկեք սենց այդքան գնդեղ էլ անցնենք, էլի։ Չէ, Չնայած չէ, կարող ենք իջնենք ներքևով էլ։ Ներքևն էլ տեղ կա։ Հա, հեծանիվի ճամփով չեմ ուզում։ Բայց մա տաստես սենց կկարվի շաղ։ Կարելի է։ Կարվեն, ով ջան, բայց հա։ Հալա։ Բարձր խոսել։ Դե ուրեմն զգում է Instagram-ը խոսում։ Գնացել հելել ենք այն վերևը։ կա վախենալու։ Պապներ, նա իրանք գալիս են մոտիկ, որ երևի բան են ուզում ուտեն։ Մենակ վարորդի վրով էր էդի։ Մայթերի համար է։ Մոտոյի դեր էր խաղում, տակ տեսակ։ Ելել էինք օդի մեջ, հիմա իջել ենք, գետնով ետ մենք։ Այս մեկը ինչ ա։ Էսի կաֆե, ռեստորան, հա, կաֆե, հա, պարկ ա փոքրիկ իր համար։ Կուլտուրական ույուտնի։ Հենց անիվով։ Հեսա նայ, վերտալյոտ եկավ իջավ, հա։ Նոր եկավ իջավ։ Հա, որ նոր վերևը։ Ա, հիվանդանոց մարդ ա բերել չոգիր։ Էսի հիվանդանոցն է, փաստորեն էս ճերմակը։ Որ ասենք տռասին բան։ Դեպք պատահի միանգամից։ Եվրո է, բայց Ամստերդամում 2800 եվրո է, երկու սենյականոց, ասենք կվարձի։ Վարձ է։ Թանկ է, այդ առումով շատ թանկ է։ Այդ բալկոնը շատ շատ հետաքրքիր են հանել դուս, ու ինքը ռեստորան է ոնց որ։ Հա։ Ու շատ-շատ են հանել իրենց, տեսակ նորմալ պրոֆեսիոնալ գծագիր է։ Բայց դե վախենալու է, էլի։ Նո, որտեղ որ ելել էինք վախենալու չէր։ Դե գիտենք որ տակը բան կա։ Մի հատ բալկոն ա դուս եկի։ Ճիշտ նո։ Այս տակը ռելսեր ա, որ ֆրա պատվանդանի մաջ երևի։ Հա, իջնում է, տենց է դոմիկի նման ոնց որ էլի։ Բանա, որ մեջը իջնում է, տենց մաքրում է, հելնում է։ Ամենը նախատեսած է։ Հետո, հա, որ դու նկարում ես, չէ, մատով սենց բան ես ցույց տալի, մեկ Զում անում մատը։ կամերան, հա, մատը տա բռնում, այնտեղ խավարում, հա։ Էդ կարամ ես անջատեմ, вообще զում չանի, բայց զում լավ անում են, անում է։ Մի քիչ, գիտես մեկը ինչ պրոբլեմ ա, որ սենց նկարում ես, չէ, կարող։ Նավը թե Ինչ ա, էդի այն որ ֆռում էր էդի, չի? Հա, այդ նավն ա։ Հա, այդ որ ֆռում էր էդի ա։ Մի նավ է եկել։ Գիտես, ինչ անենք։ Այն շենքի գոյն նավ ա եկել ստեղ։ Մեր մոտելով։ Հիմա սենց նկարելուց կարող այս սրան բռնի, զում անի, Հա, ու այն հա, կողմը ու չերևա։ Խավարի, հա։ Ստեղ, բայց մենք էլի հետ կգանք այս ճամփով։ Կեթանք այնտեղ կտենանք, այնտեղից ընդհանրապես տեսարանը շատ սիրուն ա։ Ստեղ որ շենքներ են։ Էս որ սենց դուրս եկած բալկոնները։ Շենքն էլ արդեն գրեթե փողոցի մայթից էսի անում։ Չէ, այդ բանն եմ նայում։ Տանի կինոն որ նկարել են, Հա։ այն շենքի վրա թեքությունը որ իջնում ա, Հա։ Այս է, բայց հեսա որ անցնենք, այնտեղից ավելի պարզ կերևա։ Թեքությունը։ Էսի գիտես Հա։ հետաքրքիր է որն ա, որ ստեղ անձրևոտ ա, ձեր մոտ է նկատեցի, եղանակ ասենք միշտ համարյա անձրևոտ ա, ու սաղ պատուհան բաներ ա, ապակուց ա։ Հա։ Թեքությունը։ Հա, հեսա, հեսա։ Այստեղ են նկարահանը, ինքը որ վերևից իջնում ա սլալու։ Բայց էդի ընթացքը մի հատ ուրիշ տեղից Հեռուց ավելի լավ։ Ոնց որ ասած ուրիշ ռակուրսից Ռակուրս ա։ կնկարենք։ Այ անձրևի կա ուզում։ Մեծ մատուցի։ Վերնափոխադրում ա հիմա նայեք։ Էս իրեք հոգին ոնց հեծանիվ չունեն։ Պարկինգն ա։ Անենք շեն։ Հոպ։ Գազավատ եմ լսում։ Նայ, Համլետ, նայ, Համլետ, նայ։ Հեսա, հա, հեսա։ Էսի այդ բանն ա։ Ոնց որ չի, իջի։ Հələ նայ, էս շենքը։ Նայ, լրիվ տարբեր ստիլներ ա։ Էս էլ ա հետաքրքիր։ Հա։ Հələ բա էս մեկը։ Ախր ստեղ, ախր ես ստեղ Շատ ճիշտ ասած հետաքրքիր որ բան ա, գալիս ես, ստեղ պիտի շինությունները։ գաս, Դե քայլե։ քայլես, հա։ Էսի մարկալն ա, նայ, այդ շուկան ա, որ ասում է երեկ, է, այդտեղ։ Նայ կվարտիրաներն ա, ու մեջը շուկան Մեջը շուկա է։ Հա։ Մի րոպե, այդ կլորը վրայի տներ ա։ Հա, տները, սա կվարտիրաները։ Հա։ Ու իջնում են մեր իրանց շուկան մեջ։ Էս էլ են թարս շենքերն ա, էլի Ջեկի Չանի կինոյի մեջ է այդ կուբիկները որ կա։ Էն էլ մատիտ ա շենքը։ Էս է գրուպ ա այդ։ Էդ մեն տուն։ Կազմակերպված տուն են էդ։ Բարի։ Հա։ Մի ասա ստեղ բան չանի։ Չան բանա։ Ոնց որ ժեշտին տփելով է։ Չնայած ինքը տեն շան արդեն նստել է, հովն է դուխ բան անում։ Արա, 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 հա։ Հիմա էսի կլոր, в общем, տներ ա, ելնում վերև ու տենց մեջտեղը շուկա է։ Վերևն էլ ա տներ։ Հեսա որ մտնենք շուկան, շուկայի մեջից Հա։ մի այլ հետաքրքիր։ Ֆեմո ջան, Տեսարան է։ շուկա է եկե։ Այո։ Այո։ Շուկա։ Ու ստեղ ասեմ, Քարտը զայրատ է դրել։ ու այնքան հետաքրքիր բաներ կա, ուտելիքներ, որ խանութներում չկան, չկան։ Քարտի զայրատքի ոնց ալնում։ Քարտը թեման իրիկունը դնում է զայրատքի ու առավոտը հելնում է թեմա խանութները առևտուր անելու։ Ես էլ ասում եմ ինչ ասում։ Քեռս աղջիկը ասեց, այ աղբեր ջան, վայ հովո, այ աղբեր ջան, ասեց, դու ոնց ես հասցնում։ Չի թողե։ Չէ, չի թողե, երկու բառ խոսանք։ Հա, Թեմոն ասեց, Ֆլոր ջան, իրիկունը դնում եմ զայրատքի քարտը։ Բայց այդ ավտոն տենց իրարյան անում, եղել ինչ արել։ Մեղավոր է, որ ավտոն փչացել է։ Բայց անտանելից են անում։ Անտանելի ո՞րն է, մարդիկ վախենում են։ Ու նորմալ է, որ վախենում են, համ ջան։ Բա վախենա, բա ինչ կանել։ Ով էլի չի վախենա։ Հա։ Լսի։ Բա առավոտ ասում ենք դե որ խոտը խեղճ երեխեն չի կարող խոտը տակցնի ավտոն, ասում հարևանները բողոք են, թող խոտան քշենք ետ։ Այ, հոսանքի տեղը, ասենք հեսա, միշտ տեղ ելնում, հա, բայց որ զարյատը չի հետը չի։ Հա, որ հետս չի, չեմ կարա այն նստեմ ստե, որտեվ չի կարելի։ Զարյատշնիկը հետը լինի։ Ռոմը վեկալ է։ Բայց տեղ են ինձ բնավ իրանց պետք է։ Ապե, բան, որ տենց ասում են ինչ ես, ասա ավտոս փչացել է, ախպեր, ես ձեր էր անում։ Ինչ անեմ, մեղավոր եմ ես։ Պետք է տանեմ սերվիզի, ասա։ Հա, ապեր, շատ լավ ձեր անում։ Դու մի լսի ոչ մեկի, դու ծախս կազդր։ Ինչը, խփել ես։ Էսի ստեյ բան չի, էսի պրոստը որ էդում եմ շոուերի։ Որտեւ ճամփին տեսանք մենք ջարդացել։ Էսի մի երկու, էսի որ էդում եմ շոուերի դնում եմ սիրունության համար, բայց ամեն օրվա չես կարող էլ ճամփեն քենիսի։ Հա, կպնում եմ, հա։ Էմոց հիմա որ մենք հետ գտանք, դու նստի ստե էմոցիաները չես պատկերացնում ինքը ինչ է։ Նստեմ։ Այ չի աշխատում։ Կողքերը ապրում են, մեջը շուկա է։ Տներ է։ Լուսամուտներից եկում տներ են։ Հենա ծաղիկ կա, տես հենա ծաղիկ կա դրած լուսամուտին։ Մարդիկ իրանց տունը ապրում են, այդ լուսամուտն նայում են դեպի շուկան։ Ամեն ձևի ուտեստ կա, ամեն։ Էսի սիցին է։ Դե, պրինցիպի ինչ տարբերություն, պատուհանը քաղաքին նայի, թե շուկային նայի։ Դե Դրանց ինչ հաստացել բանը, շուկան Հե, մատիտը։ Նայ, նայ դեմը, նայ դեմը։ Այդպես գալիս նաշնիկ։ Հա։ Հա, էդի պատուհաններն ա, հենա, նայ։ Տների պատուհաններն ա։ Նայ։ Հա, այս դեմից եկեք ազատենք։ Հա։ Միջասները, ասենք սեն։ Արա ոնց կարա այդպես բան։ Հա, լավ, լավ, ասենք, մի հատ հասնամ։ Ստեղ հասկացանք, այն թեք տեղը ինչ ա։ Դե, այդ հեսա կեթանք, այն թեք տեղը կմտնես, դու կտենաս։ Հա։ Նայ, ինչ որ մեկի կորա, նայ, այն դուռ ա, բաց ա։ Ասենք, էդի խոսքի տեղից մտնում ես, Հա։ դուռ ա, հենա, նայ։ Արեք կլնենք դուրս, հա, կամ նոր ելնենք, կլնենք կայնենք։ Հա, թող գան նոր։ Թարս տնակները, կուբիկները թարս։ Մտնում ենք թարս տունը։ Արեք, ելեք։ Գալիս են, գալիս են։ Թարս տան մեջ ենք։ You're all coming in, 9? Yes, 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 9. But, yeah, we wait for my son and yes. 7:31 in. Not coffee, yeah, not Էսի խոլն ա։ Լվացարան։ Բայց աշխատող է։ Հա։ Էս մի հատը թողել են մուզեյում որպես, Հա։ մարդիկ Բայց հենց հարս է, էս էլ հարսով կապում։ Էս հարսը սպառնում է։ Էսի երեխու։ Հա, բան ա։ Նույնիսկ գրող։ Վայ, կրոկը ֆրացին։ Ինչ հարսը սպառնում է։ Հյուրեր ունեն, հա, էլի։ Պատուհանները բաց են դուրս իրեն։ Բացովի են, էլի, ախր։ Այս դե մեն սեղան դնես կոֆե ես։ Այո։ Կակտուսների ներքո։ Պատուհանը բաց է։ Կակտուսները։ Ույուտնի է շատ, չէ՞։ Ասեմ ավելի Դրսից փոքր է երևի, չէ՞։ Շատ փոքր։ Մես ներսը ավելի մինիմալիստ։ Հանրապես երևում է, որովհետև չես կարող։ Բայց մնացածը լրիվ ապրում են, չէ՞։ Դրսից երևում է, որ вообще չես կարող մտնես մեջը։ Նորմալ ապրում են։ Գլխի վրա կլնի։ Հարևաններն էլ ունես, Ժենիկ տոտա։ Արի կոֆե խմել։ Կոֆեն դիր գալիս են։ Ցած է, դե, ցածի հարկ, հետո նորից Այստեղից նայում ես երեխեքին ներքևը դաս սովորում է, թե չէ։ Ոնց։ Չպարկել։ Ահա։ Շատ հարմար է, ամեն ինչ է։ Որ մեկն է։ Հա, չի տեսել։ Հա, այստեղ մի աստիճաններ, բաներ կա։ Ամեն ինչ էլ կա։ Դեմ նորնենք։ Էլ է կապել։ Էսի կուխնին ա։ Գնացեք ուզեք, վերևից արեք։ Հետարքի շատ հետարքի է ինքը։ Էս ինչ է։ Ինչ ա դրի, համեր գա ձեր համար։ Մենք էլ ստեղ կայինք։ Սիրուն եկան գնացին, հետևներից գնաց ասում հետ եք։ Եկել ենք Գեղամ Ջաջյանից տուն ենք եկել։ Thank you. Thank you very much. Գերմանիա։ Bye bye. Ու սենց ինչքան շատ, լսի ընկեր, սե այն մնացածը մարդիկ են ապրում։ Հա, ապրողներ կան։ Կան ապրողներ, հեսա։ Հələ այս տղուն հարցը էլ ասա մարդ ապրում են ընդ։ Հա, ապրում են, ո՞չ չեն ապրում։ Հենա այն մեկը Հա, հենա, ապրում են, հա, հենա, ախպեր, հենա, ընկեր, հենա, գիտարով, բանով տունը։ Հա, մարդիկ ապրում են։ 2-2.5 միլիոն եվրո է գիրել, չէ՞։ Ընկեր, ոչ բան, բնակ տարածք է։ Հա, հա, էսի ոնց որ կվարտալ, ասենք փոքր։ Հələ հարցը էլ ախպեր։ Նախ նայեցի 2.5 միլիոն։ Այ քեզ բան։ Քննարկել ենք։ Ну, в принципе, երկու հոգի կարան հազատ ապրել, առանց նեղվելու։ Հա, պրոստը երեխով բանում շատ դժվար է։ Երեխով, հա։ Մի հատ երեխա, լավ, մաքսիմում։ Քելեք երթանք այնտեղ։ Ջոկում ես, ստեղից ելնում են էդ երևի երկու տան հայատնա։ Հա, հա։ Էնդից Հա, փոշտերը, հասցեները, լուրջ, չորսը մարդ է։ Այ, այդտեղից, հա, 4, ջոկում ես, 1, 2, 3, 4 տուն երևի։ Հա, ռեմոնտ է, աճում, հա։ Էնա ներսը բութուլ-մութուլ ա դրած կուխնին ա։ Էնտե տեղաշորն ենք համու տվել։ Նա էս ա, նա երեխեքի խաղալիքները էս են։ Էս մի հատիկն ա որ սենց ա։ Այդ մի հատը այդ մարդը բան արել, սարքել ա թանգարան։ Հələ մեկը ծախում էին 1.8 միլիոն։ 1.8։ Մարդիկ ուղղակի իրանք հաճույքի համար են ապրում։ Հա, երեք իրենց համար։ Բայց երկու հոգով, ավելի լավ տեղ չեն անում։ Շարժվեցինք ախպերս։ Երթանք հետ այնտեղ։ Քիչ էլ չի, շատ ա, է։ Հա, հա, չէ, լավ։ Ստեղ են։ Ապե, ինձ թվում ա ինքը նա փետից կալոնա է, ինչ ա, բան, բիտոնից կալոնա է, վրեն փետից տներ ա։ Չգիտեմ։ Որպես կոնստրուկցիա էլի, ես շատ գիտեմ։ Բայց կարելի է բանով, YouTube-ով նայել, ինտերնետում Հա, հասկանալ իրանք ոնց են սարքել, ոնց են կռնի տվյալներ։ Հենա, փաստորեն մի հատ դրել են ծախելու, մեկը 8 ա, մեկը 2.5 միլիոն։ Այս արքիտեկտորը երևի փռշտացել է, ասում։ Միամիտ ա ծռել։ Միամիտ։ Հետո ասել ա լավ կարծե, եկա գործ ա հետ։ Այդ բանը պրծել է, ոնց պետք է ջրվի։ Լիֆտով էլ ա, նայ, ոնց ա։ Կա լիֆտով, բա։ Դե ամառով սա մարդիկ դուրս է, ռեստորանները դուրս է, շոուեր, լավեր, ասենց էլի չկա շարժումներ, է։ Էսի բան ապեր, մեր կուկուրուզնիկին եմ նմանցնում ես։ Հա, հա, կա նման։ Հեռվից նամանավանդ։ Հա, հեռվից էլ ավելի շատ ա նման կուկուրուզնիկին։ Ասենք, այնպես չի, որ մի արխիտեկտոր վերցել է, 3-4 հատ իրար նման սարքել է։ Էնի вообще նայել է էքսցենտրիկ, հա, էքսցենտրիկ ինչ որ բաներ ա նախատեսած։ Այ, այն մեկը։ Հա, նայ ու սա սենց ֆիգուրներով է, էլի, ասենց քառակուսի չի։ Հա։ Հա, ստեղից երևում է այն մյուս կողմը։ Մոտիկ ես հետում չի երևում։ Մեծանիվները։ Չի զանգում։ Γεια σου, φίλε. Αδερφέ. Αρμένης ή Έλληνας? Αρμένης, Έλληνας ή Αρμένης. Το ίδιο είναι. Το ίδιο είναι, εντάξει. Φίλε, μοιάζεις φουλ με Αρμένο. Έλληνας και δεν Εντάξει, δεν τον βρήσαμε. Για Αρμένοι τον είπαμε, δεν τον. Γεια, լամաջո։ Չէ, հա, այ ապրել, լրիվ։ Այ։ Չէ, լավ է, շատ լավ է։ Էս մեր համար էլ պահել էին ինձ։ Չենք կարող էլի վերները։ Ռոմանտիկա, բայ։ Տվեցի բանը, զայրատկա տնի։ Այս ակումուլյատորը։ Եսի, ստել ա գործի անցել, նայ, գնացել սալֆետկա բերը բաժնում։ Թեմ ջան, չայվոները ինչքան աստե, ոնց եք բաժնում։ Ինչքան առիթ կա, թեման սա սեղանը սրբի, չգիտեմ ինչ անի։ Ու վիդեոները էդ կա։ Հա։ Մաքրասեր աղջիկ է, բա դու գիտես։ Ես իմ գործը հեշտ է։ Երեխեք ջան, ոնց որ շարժվեցինք։ Հա, այդքան Հետանք մենք պետք է 350 կիլոմետր հետանք։ Դուր վարդան։ Որ հենց հիմա Պերամոտուն Չէ, մենք մանգալով, ֆրֆրալով դեպի տուն։ Էսի ֆուլ է, ֆուլ էլեկտրական է։ Ֆուլ էլեկտրական։ Իմիջիայլոց էս մի ագի ավտոներ են եթում էս պարկինգով դուրս գալու, սաղ էլեկտրական են։ Ձեն չկա։ Շատ էլեկտրական է, որտեղ պարկինգի բաներ կա էլի։ Եթե էլեկտրական զայրադշնիկը հետը տա, որտեղ ուզում կայնում ես։ Էսի բենզինով է, ձենը գցել է գլուխն եթում է։ Սերգեյնը բան է, քոնը հիբրիդ է, չէ՞։ Հա, հիբրիդ։ Անա, հենց անենց։ Հա, հիբրիդը անհանգստանալու բան Հա, քոնը զարյադկա չունես երկու օր։ Բայց դες քշում Ինքը որ քշում ես, ինքը լցնում է։ Հա, որտեւ երեկ 5% էր մեջ ոնց որ։ Հա, ինքը լցնում է, հետո օգտագործում է։ Բա Վարդան ուր է։ Եկա։ Դիք ինչ է։ Պանիր։ Ինչ համով են, Վարդան վերցրեց մի քանի կտոր։ Շատ համով է։ Հոլանդական պանիր։ Հա։ Պապայի աղջկան տոնստի դեմը տենա։ Այ ինչ եմ արել ես, հատուկ մեր համար, նայ, հատուկ մուստարդ սոուսներ, նայ, լիքը պանիր, Հոլանդ պանիր։ Հոլանդական պանիր, ու ասեմ, շատ էժան է։ Շատ լավ է։ 10 Porsche։ Ֆորմուլայի ձեն անում։ Բանի, բանի։ Հələ նստի Ամո ջան, մի հատ զգա քեզի։ Հələ նստի, եղբայր իմ դարագոյ։ Ահա։ Պապայի աղջիկ, կառավարական երեխես նստալ։ Սերգեյ Օպարի։ Ստե Մամտա։ անցնելով այդ մի քանի։ Ապեր, Էս ինչ լավ ես զգում քեզ։ Սա Դե խոսացեք ասում է։ Հա, выглушитель ը փակում են, այ։ Բացում են։ Հետաքրքիր։ Այդ պուլտը բաց փակում են։ Հա, глушитель ի կլեպն են, այլ փակում բացում։ Հա, որ փակում ես, հանգիստ։ Բացում ես։ Գնա քան չեն եկել մեզ տես լարե։ Ահա մենակ գցում ենք որպես որտեղ սամոլյոտ ենք նստել։ This is a Մի մուբիսոդի զայրատկես պրծավ վրա։ Ափսոս զայրատկես պրծավ ես գրոզան։ Մեկը կապել։ Չի լցի գել։ Հիմա մարդ կար, ասենք ավտոմիր սենց թինգը տվել էր, մինչև կնիկ առևտրանի գա։ Հելավ, սենց հիմա վախից խառնում ա վիժեր։ Դիդի կրակը մրակը մե։ Բան, տերորիստներ եկան։ Լրիվ, արի չես պատկերացնում ինչքան։ Այդ եվրեների մայլուկը որ սենց բաներ եմ անում, վազում են ադրել։ Դրանք տրավմա ունեն, չէ՞։ Սենց որ մարդիկ կան, չեմ ուզում անեմ, թե չէ, վեր են թռնում, կամ երեխա, մերեխա լինի, շուն, շատ։ Շուներն ավելի շատ կվախենան։ Հապա։ Ավելի ճիշտ է մեխանիկայով, չէ՞, սենց ասում։ Դե, սրա կառոպկեն, լրիվ մեխանիկի կառոպկեն, հա, բայց կոնս ռոբոտն է անում։ Ինքը ավտոմատ կառոպկի կառոպկա չի։ Դրա համար ասենք որ դու կայնում ես ու տորմուզը թողում ես, ավտոն առաջ չի եթում, ոնց է սա համերը։ Պրոստը մնում է ինքը, ինքը խալստո եմ գցել։ Բայց ոնց է, Հոլանդում ապշտե սաղ էլ ավտոներ են։ Հարուստներում լավ ավտոներ են։ Հա, Հոլանդները լավ են ավտոներ։ Բայց թանկ է շատ, ստե։ Ստե ձուն գալիս է շատ։ Շատ չէ, բայց որ սկսում է գալ մեկ-մեկ, բեսամ տա գալի։ Որտեղ սա ջիպոտ են դրա համար, ասենք իրանք կարող են ձմեռ ալու։ Չէ, խի են սա ջիպոտ, որտեղ ջիպերը շատ է հիբրիդ ու ձեռ է տալի։ Իրանք էլ ասում են, վեգալում ենք, միանգամից ջիպ կվեգանենք, մեկը հիբրիդ է, ավելի էժան է նստելու, քան սա սենց ավտո վեգալու։ Գիտես չէ, Սերգեյ տերորիստ են։ Ամեն գբգբոզին սես նայում են, այլով ասում են, սես բան կլի։ Գոնե ավտոն իմ անունով չլինի, ասում է։ Ավտոն իմ անունով, ասում է։ Այստեղ լավ ցած է, այստեղ ամեն ինչն էլից կպնում եմ, քեզ ծուր իջնենք։ Արա, այն իջնեն։ Չէ, չէ, լավ է, պետք չի, ասի, ասի։ Արդեն փոխել է մեկը։ Չէ, էլ չեմ դնելու, էդի զուտ, այդ որ շովերի եմ այցում, այդ Բենթլին էլ, ավարա։ Բենթլի ջան, սպասի։ Օրինակ, այս Բենթլին լավ էժան են, դե, պրոստը դրանց գրանցումը, տաքսը, 11000 եվրո։ Տարեկան է մի 5-6 հազար, հա։ Ինքը գինը էժան է, բայց պահելը թանկ։ Սրանք 25000-ով կարող ես գտնես։ Ինչ։ Հա, շատ էժան են։ Նու, շատ 25000 էլի փող է, բայց ասենք Բենթլի համար բան չի։ Բայց տարեկան տաքսը բանը աննորմալ է։ Դրանք ինչ են, Եվրո 6 է։ Էս մեկը չէ, էս Եվրո 4-5 կլինի, հա։ Եվրո քանիս է, չէ։ Բենզինին էլ 10 տարի կա, հեչ չի։ Ստեյլիգուները, հարուստներ գալիս են թույն ավտոներով, սաղ փողոցը, սաղ մեկը մեկից վերջին ավտոները։ Շատ սիրուն է, շենքը։ Մեկ կնիկը բան էր գալի։ Այս այդ կլոր բանն է, շուկան է։ Ետքը բալկոն է, այնպես չի փոքր։ Հա, ինձ թվում է, այս կողմի մասը ուրիշ տներ են, մեջ ինգածները ուրիշ տներ են, ասենք Կարող են, որտեղ ինքը բեսամ լեն է, էլի մեջը։ Պրոստը քանի որ այտենց թանկ է, Նու կարող ասենք այտենց մարդն է, առնի, համ այս կողմից նայելու ունենա, համ այս Ստեն շենքերը էլի, ինձ թվում է 800, 1000, 900-ից սկսում են, մի ապարտամենտը։ Պրոստը ապրելու տեղ չի, քաղաքի մեջտեղը։ Քաղաքի մեջտեղը, Էդի վարձելու, երևի վարձով Վարձը կուրթային կարող ասենք, 10, ասենք, որ Տեսա մտ կալոնկը կա, որ այդ շատ սիրում։ Ես այն մարկասում դրա վրա տրակցիոն, սրանք ոնց են նայում։ Այսի Զավասկոյ գլուստել է ինքը։ Այս տարակելը Զավասկոյ կա։ Պրոստը ես որ փոխել եմ, կատալիզատորները հանել եմ, ավելի բարձր է թողնում ինքը։ Չոգա։ Ծայրատկա Իչանի բանն է, գիտես չէ։ Նայ, այս ծուր, տենում ես այս ծուրը։ Հեսա, այդ տուն վիդեոն դրեմ տես։ Այն սեթկից ինքը բռնվել է լրիվ, բան։ Ջեկի Չանը կինո ունի թե, հա։ Քայլելով իջնում է։ Սլալով հետո թռնում է, քայլով վազում է։ Այդ սլալով իջնում եմ, տես թեք-թեք սլալով իջնում եմ։ Շատ սիրում ես քայլել։ Պրոստը էլի այդ իմիգրանտ բաները իմ քիչ հարամ է էլի, դրանք կարել լցվում են ինչ բայց հա, իրական շատ սիրում ես։ Հա, շատ սիրուն են բան։ Ափսոս որ արև սիրում, արևը բան, ուրիշ է։ Իրիկունը արևը այնպես է, չոտ իջնում այս մեջտեղը, մի հատ աննորմալ սիրուն մոմենտ է։ Հա, Aldi, Lidl, Carrefour, Delhaize։ Չէ, շատ լավ ճոխ ավտոներ կան։ Հա, ստե լավ հարուստ եմ вообще, մանավանդ քաղաքի մեջ։ Դե ինչ ենք գնալ, բանի վրա։ Կարելի չէ, չի կարելի։ Չի կարելի։ Հերիք է։ Էսի ավտոյա որ դու առել ես։ Արա դե որ դու ասած հայ տալը դե Ասում եմ, գոնե իմ անունը ինչ էր։ Էսի որ ուզենաս չանի տենց ելնում է տենց։ Հա։ Вообще-то ես վրեն բանը դե որ ես Ադրենա շատ քշում գործ է թողալուց, դա անջտել եմ, բայց մատ ուրիշը կա, որ տարակում է, մի հատիկ է տարակում, բայց մի տարակելը համարյա 150 բանա դեցիբել է, ու գլուշից մի 1 մետր, 1.5 մետր անոց կրակ է ելնում։ Պրոստը տնեմ ինքը քշի բան չի։ Չի տենց։ Ճիշտ ես ասում։ Պետք է բան լինի։ Համարը ուրիշ բան։ Լրիվ ջահելների թաղամաս լինի, որ տենց քշես։ Էդ էլ այդքան շատ չի, ինչքան վախտենք։ Սկզբում շատ ես անում էդ։ Հիմա արդեն երեխա կա։ Շենքերը շատ նման են միշտ շենքերը իրար։ Ու քանի որ ստե ավտոյի տաքսերը շատ թանկ է, կամ հին ավտո ես դնում, կամ փոքր, թեթև, որտեղ ստե քաշով է։ Այս բրիլոկների քաշով է։ Հա, ստե քաշով է, մոտոր բանը вообще էական չի։ Հա։ Այդ ինչ է ձեռ տալի, ասենք Ferrari Lamborghini առնես, որը որ թեթև է, էս էլ է օրինակ շատ թեթև, ստե ձեռ կտա։ Բայց որ առնես, ասենք, հենան է, այդ բանի շենք է, հա։ Բայց որ առնես යաշիկ բան, բեսան տակ կտաս։ Ծանր է։ Այս սիրուն անգեր ես, ես շոկի Մենք նոր այնտեղ էինք նոր։ Էսի մոստի էսյան է, շատ սիրուն է։ Շատ սիրուն տեղ է, ստե ով, սա հայտնի տեղ է, էլի, որ գալիս են մարդիկ նկարվում են։ Ես այս բարդի վրա դժվար թե թեքվեմ։ Չգիտես Կամաց, կամաց կայն։ Ես դու էիր ու Ջեկի Չանը ապեր։ Հա։ Պրոստը այս կողմից գիշերով է շատ։ Ափսոս, հա, էդ են հենց նոր ուզում ասեի, ափսոս որ մութ չի։ Ինենց ասենք գիշերով շատ գեղեցիկ։ Ընդհանուր, բայց մոստի վրա որ հելնում ենք, մի այլ տեսարան է։ Ու ինձ թվում է կարելի է հելնել մոստի վրա։ Կարելի։ Գիտես բան լսացի՞ր, հոսանք տեղափոխել նավով։ Էսի հենց էսի չգիտեմ, էդ է, բայց կա էլի որ հոսանքը։ Դե մեջը բանա, ակումուլատորները լցվում, պիտի լցվում աստե, հա, տանում են այնտեղ։ Էսի որ նստում ես, Շուկայի մի կտոր երևում է։ Տեսա՞։ Շուկայի մի կտոր երևում է։ Մենա կրանի։ Հա, հենց դա տանում։ Յա իմիսեն գնաց։ Գնաց, երեխեք ջան։ Արի ես գազանը խոտ տուր, արի։ Թեմ, սև, ապրեք, ապեր։ Բայ ինչի համար։ Շատ սիրուն տեղերի համար, շատ լավ մանտալու համար, եղբայր ջան։ Չէ, դուք շի, դուք շի։ Հա։ Դե դոր տենց է, ես տամնդը։ Մենք տրասը քշես։ Արի, արի քշի, արի քշի, Արի տրասը։ Ապեր քշեք եթանք հասնենք տեղ։ Չէ, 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 դուք Ասի մեկ բան անեմ։ Ամեն ծատրները դնեմ կոմֆորտի վրա, թե չէ ճամփեքում ավելի չկա։ Շատ է չոր է։ Արդեն չոր է։ Հետևը, բայց պեսամ դզում է։ Նստել էիր հետևը։ Երևի մի 3 անգամ նստածել եմ, 3-4 անգամ։ Դե որտեղ եք դուս ենք ելնում, ես ամենակյանքում չեմ քշում։ Վարդես կուր։ Այ մտար արդեն մեկ այդի քիչ արտած։ Բայց նայ, աջ կողմից է մենակ աջ։ Գրոզավիկ է։ Ստեղ բանը, խեժ կա օրենք, որ երկու ձեռով չես քշում, դու գնում ես։ Вообще-то պետք է 10-10 բռնես, ոնց Հա, որ հիմա 10, ես բռնե, 10, հա։ բայց չէ, հնեշի 10, 10։ պոլիսը տենան, պոլիսը ոչ մեկը դրան չի նայում, вообще։ Вообще չի նայում։ Այս մասը Աբու Դաբիին է նմանվել։ Այս բարձր շենքները ու շշեկը Դուբային նման է։ Նայել է շենքը, ծուրա ու այդ բանի այդ տրոպի վրա է հեմ, Հա։ շովիլերի վրա է Հա, հա, հեմված, էլի։ Չէ։ Հա, նայ, այն մեծ նավը եկել է ստեղ, այն ոնց որ, այն որ այնտեղ վերևից Հա, տեսանք, հա, այնա։ Նայ, ոնց որ շենքը որ տեսնում ես։ Ոնց որ Չես կարող ամեն օր գաս, որ գնա։ Շատ սիրուն ռեստորան նստում ես, ասես գետնն ա երևում, շենքերը։ Ա, դու ես մտել շտրաֆ գաս։ Այդպես գալիս են, ամեն օր կարմիր ես դա գալիս են գազ տուր, էս ա, էն ա, ասում են դուք եք լուծելու, հա, որ չեմ Հնա կողքը։ C'est bien, magnifique. La gaz, la gaz. Մարոկեցի է։ Armenia! Sì, sì, sì. Գորգիա, Գորգիա։ Տալիս ես թողում ես, արդեն կրակում է։ Հետակ բարով։ Լավ ջոկեց հայ։ Մարոկեցի կունեն, չէ՞, բայց։ Ա, շատ են։ Շատ շատ են։ Ավելի շատ մարոկա, քան հոլանդացի։ Հոլանդացի։ Արմենիա։ Օ, էս էլ ա սիրուն։ Էսի հոտել է, թույն հոտել է մի հատ։ Օ։ Շատ լավ հոտել է։ Իրոք, Բայց շատ սիրուն է։ Հայերի դրոշն է, Հայաստանի դրոշն է։ Հա, էս է, էս, էսի Հայաստան։ Դժվար է ձեր մոտ դիքը մարդ ասում է։ Շատ սիրուն տեղ է։ Որ մայրամուտը տես, որ բան արև լինի, գցում այդ շենքերի վրա շատ սիրուն անում։ Հələ բացի մայրամուտը, բա որ լուսա բացի նստել։ Հա։ Ու շատ հանգիստ, ինքը այդ շենքերը տենց աբստրակտ, ոչ ստանդարտ։ Հա, այն աջ դեպի աջ կողմն են շատ սիրուն շենքեր կա։ Գիտես ոնց է, ահա նայում ես, նայվում ենք, շենքերը որ տարբեր են, ու տենց բան չէ, էլի, մի կվադրատ չի։ Ինչքան գալիս է ստեղ։ Զիգզագ։ Ասենք, հա։ Գնացինք երեխեք ջան։ Չես ձանձրանում։ Գնացինք աղբերս, չի։ Բաբայ աղջկա հետ փոխանք տեղերով։ Մի քիչ ձենը լսեցինք, գգռոցի։ Եկա ապեր, կուլտուրական տեղ եմ եկել։ Ընդ շուխուր շատ է։ Հա, ընդ Ընդ ապեր, як սորը կա, էսի Բոյինգ է։ Շատ չոր ասեն, Իսկ Ռոմինը, օրինակ, փափուկ է։ Բայց ժողովուրդ, ինչ ուզում եք ասեք, ազատ է տալի ձենը մենը, տենց Ոչ, չէ, իմ համար 2-3 կիլոմետր։ Հա, Նրանից հա, հետո, էդի, հա, դե։ Նրանից հետո ասում ես աղբոր նման։ Ադրենալինի, հետո այդ Օրինակ, երկու տղա էին, ոնց որ ապերն ասեց բանը, մարոկեցի կլեն։ Ուրախացել են, ասում, հայ եք, ասում, ադից բան ձեն է տալի, բայց ոնց ինչ, ոնց չոգին, եւ խաչից, հա, խաչից կարա վրացի լինի, ինչ պիտի հայ լինի, բայց չոգեցին, որ հայ ենք։ Հա, ուրախացել էին այդ ձենի վրա, մի մոստի վրա։ Տեսար մոստը։ Շատ հետաքրքիր ապեր։ Դի բացովի է, գիտես։ Հա, էս որ ելանք, էդի բացովի է։ Հա, մենք 40 րոպե մենք մնացել ենք մոստի վրա, նա նավ էր անցնում, մինչև բացվել, փակվել էլի։ Մինչև բաց։ Էդ եմ ասում, նայ, ասենք ինքը ստանդարտ չի, այն կողքի շենքը մյուսից տարբեր է, բալկոնները հետ առաջ։ Մի անկանոն բան կա մեջը, որ հետաքրքիր Հենց նայ, հենա, այն կինը կողքում գործ է անում, հենա։ Հա, զանավեսքը էլ չկա։ Չէ, չէ, իրար չեն Ստեից այն շենքի հետևա պատուհաններն ա երևում։ Հեն որ ասում ա ռենտգենը Հա, անում ա, հենա, երևում ա հենց սա։ այն առաջի հարկից, չէ, Բայց ուղիղ։ հետաքրքիր է, որ զանավեսկա չեն տենց օգտագործում, չէ։ Պատուհանները Բա որ իրանց սեփական գյուղը։ Թե իսկ միգուցե բանա, իրանք ուղղակի բանա, արև որ քիչ է, ուզում են, ասենք, հենց ելնի մտնի տուն արևի, դրա համար զանավեսկա չեն Այդ կա։ էլ կարա լինի։ Էդ էլ հնարավոր է, որ Դե, շատ Հոլանդը արևի թվում է, որ- իմանա։ Ինձ թվում է, որ պանորաման սիրուն է, միշտ բաց են Հա։ թողում, որ մարդը Դե, Սա պանորաման դաշտը չես, սիրուն ա։ իրանց սեփական տները, գյուղերը որ գնում ենք, ինչ ձև ա։ Էլի, առանց զանավեսկա։ Կարող է չեն ամաչում։ Չկա։ Սեփական տները, որ պատուհաններ, ասենք, ցես գետնից, вообще չկա։ Հա, կարող է չեն ամաչում, ապեր, որ ասենք, երևա։ Հա, իրանք չեն նայում։ Կոմպլեքս չունեն ուղղակի։ Չլվան, չմաքրեն։ Օրինակ, Էդ էլ կարա լինի։ կոմպլեքս չունեն, իրանք զալվոր չունեն, ասենք, տան հայացին։ Մտածես, չի լվալ մաքրել։ Իրանք չեն լվանում։ Իրանք կարող է մի ցենց 2-3 տարի կախած մնա, հանեն թափեն։ Թե։ Զանգես մամային, ասես մի ժամից մենք տունն ենք։ Ապեր, այդպես թող կազը։ Հա։ Ռոտերդամը մեծ նա քաղաքներից, թե Չէ, մեծը Ամստերդամն է։ Պրոստը չգիտեմ, իմ համար Ռոտերդամը մի քիչ ավելի մոդեռն, ոնց որ ասած։ Հա։ Հա։ Բայց Ամստերդամն էլ իրոք գեղեցիկ։ AMG։ Երկրորդ քաղաքն է, պրինցիպի, Ռոտերդամը երկրորդ քաղաքն է։ Մերշիկը չես դատարկել։ Սա էլ մոստի վրա, այս էլ մոստը։ Սա։ Էս կողմն էլ է։ Էլի մեծ քաղաք է։ Այ մայրամուտն է ապեր։ Հենա, մի քիչ աջ նկարի, հա, հենա, այ։ Այդ շենքերը, հա։ Հա, այդ մեր մամային։ Դատարկել են իրան։ Մամային ասում է գնա, ոնց դատարկել են, սիրուն է։ Հիմա մամային աշխատացնում եք։ Ուրեմն մի հատ բան պատմեմ մամայի մասին։ Մերոնք, ուրեմն մեր մոտ շուկա է ալնում, ոնց է նա զիբիլի շուկա, այսինքն որ տանդ ապրանքը կարող ես անես դնես փողոցը ծախես այդ հին ապրանքները։ Հիմա հանե դրել ենք, տես ծախում ենք, հա մեկը այսքան առևտուր է անում է։ Բայց էդի բան է, թաղապետարանն է։ Հա, հա, տարին մի անգամ։ Ուրեմն միշտ մածուն էինք առնում, թեմ հիշի էլ է, թեմ։ Ուրեմն մածուն էինք առնում մեռամից, մի խանութից էլի, ոչխարի մածուն, սենց փոքր կավի ամաններով էր։ Այդ մածունը որ ուտում էինք, կավի ամանները մնում էր։ Ու տենց հավաքվել էր։ Հիմի մաման բերել է, էդի դրել է ծախու։ Հա։ Հիմի բերը դրել է ծախու ու տենց առևտուր եկան, դե ով կառնի էդի, ոչ մեկ։ Ինքը բա թեմ հələ մի հատ ես այդան ֆռամ կամ գնաց ֆռալու, թեմ ասի, այդ կավի ամանները վեկալ, փողը դիր, կգա ասա ծախվել է։ В общем, վեկալավ թեման պահեց, փողը դրինք, հա, եկավ սենց ուրախ-ուրախ, հիմի կտենակ ասի, Կապից մնացել եք։ Ուրեմն եկավ, տենց հիմա մտել ենք կուխնի, ուրեմն դու դե մեր տունն էլ կա, էլի, մեկ էլ մաման տեսավ այդ կավի ամանները, սենց արեց։ Ասեց, այ թեմո, միամիտ, խիչը բերիր այդ ամանները դնեիր ծախեի։ Դրանք էլ ծախեի։ Հա, թեման էլ ասեց, դե ով պիտի առնի, հա, մեկ է սենց ան, վայ, մի հատ ախմախ կառնի, էլի։ Ու մեռել ենք ծիծաղից։ Արա, թատրոն։ Բայց հեսա կիմանա, չի ման մինչև հիմա որ դու Չէ, չգիտի, տենց ինքը գիտի, մենք իր ամանները ծախել ենք։ Հա։ Հեսա էն Բայց դա հետաքրքիր բան է տենց բազարը, բա ոնց եք իմանում տենց բան կա։ Նախօրոք թուղթը գրում գցում են, որ այսօրը այդ Ռոմել մարկետ, այնտեղ Գերմանիա էլ կա, չգիտեմ, Ֆիլիպ մարկետ, Ֆրանսիա էլ կա, Բրոկանտ, հա, տարբեր էն մոստներ, որ մենք եկանք, Հա, որ վերևով գնացինք։ Տարավ, հա, հիմա ստեղից։ Ու Հոլանդիայում շատ կա սենց մոստեր։ Շատ-շատ է օգնում, էլ էսի։ Բայց ոնց են գլուխ անել, էս ճամփեքը, ոնց են, հա, իրար, հա, էլի կպցրել։ Մի քիչ լավ դրոն թռցնես վերևից կջոգես ոնց են գլուխ անել։ Սարքելուց հետո հեշտ է, էլի որ տենում ես։ Մեր մոտ դրոն չի կարելի, գիտես, չէ՞։ Հա։ Հա, մենք առանք, երեխեքը քշում էին, մեր հարևանը դե կրիմինալիստ է, էլի, եկավ ասեց լավ կլինի, գոնե առանց կամերայի քշեք։ Դե նկարում էր, չէ՞։ Ահա։ Բայց ընդհանրապես քաղաքի մեջ չի թույլատրում, եթե չունես թույլատրություն։ Ինքը որ առնում ես, ես մեջը գրած է գրանցելուց, որ քաղաքի մեջ իրավունք չունես թռցնել։ Չգիտեմ, Բնակավայրերում։ Չէ, թող, դաժե նենց էր, որ մարդ կար դրոնը քշել էր, բռնել էին ու դրոնը ձեռից եկալ էր։ Հա, կարա տենց։ Հա, ոչ էլ տվել էին։ Ախպերս, բարով խերով եկանք, հասանք ցավոք տան։ Լավ եկանք, հասանք։ Հա, շատ լավ բան եկանք։ Շատ եմ ափսոսում։ Ճիշտ է, մի ճերտ եմ ուշացել ենք, բայց Մենք 30% ենք բան եկել, գիտես, չէ՞, էդ էլ ասեմ։ Էդի մնաց, մնացած վախտը։ Հիմա Վարդանակ կամանց ենք գալի։ Մամեն պապեն տունն են։ Ռիմա որքուր։ Մեզ սպասում էիր։ Բարով եք եկել։ Ալո, սաղ բան։ Բարև ախպերս։ Ռիմա մորքուր, քեզ չենք տանում ոչ միտեղ, դու տունը աշխատում ես։ Ցավոք տանը։ Ես ի վիճակի չեմ։ Ոնց ես։ Մամայի։ Ի վիճակի չես, ես սեղանը գցել ես։ Շատ սիրուն տեղ է, շատ։ Շատ սիրուն է, չէ՞։ Շատ լավն է։ Էլի կեթանք։ Օրը գա բարին էլ հետ։ Այո, Աստված առաջ։ Ոսկի, ոսկի։ Ցավոք տան։ Դու լավ ելնեք, առողջ ելնեք, մենք հա գանք կեթանք։ Այո։